beklediğinde şarjı bulmak. Şarjı bulmak. Hey tam duruyoruz. Hey sos kağıt basalım. Anayın. Hey tam duruyoruz. Sonra kurda. Lavrısın. Չէ, բայց չասի գոր։ Ինձ ամեն ինչ ասեցի։ Հակոբ Փոխյանը ելել, եկել է, որ ձեր կողքն եմ, ուրեմն ամեն ինչ ասեցի։ Ահա, բան, ուրեմն երեքին։ Նասին հաստել է։ 168-ին, ժամը 13:00-ին։ Բոլորին ասեք, բոլորին, մեր համախոներին, ովքեր որ պատիվ թասիբ ունեն, բոլորին ասեք, բոլորը ասեք։